Այսօր մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ կրկին անգամ իշխանությունները ստելով, այո, պնդում եմ ես, ստելով, փորձում են ներկայացնել սպիտակը սևի տեղ։ Մոռացեք, որ ռուսները ձեզանից ավելի շատ հայ կլինեն, կամ մոռացեք, որ ամերիկացին ձեզանից ավելի շատ հայ կլինեն։ Իշխանությունը տանուլ է տվել բոլոր ճակատներում։ Իշխանությունը տանում է Հայաստանը եւ Արցախը դեպի կազմականդում։ Անկեղծ ես չեմ հավատում։ Ես չեմ հավատում, որ այնտեղ զոհվածի մայր կլներ, նույնիսկ ամենամոլի երկրպագուն այս իշխանության։ Ժորժան, մի հավատացեք, չի կարա հայ մաման, դե լյուբոյ մաման, յուրաքանչյուր ազգի մաման, ուրախ զվարթ տրճկի, երբ որ իրա որդու մավանից ընդամենը տարի տարի ուգիս։ Այս նեղ մաջալին ինչ բալի։